Ողջունում եմ նախաձեռնությունը, շնորհակալություն բարելյան հարկավոր քննարկումը։ Սկսեմ նրանից, որ երեք չարաչուրը այս ժողովրդի պատմության մեջ շատ կարևոր էր, դա դեպքերի մեկն է, 1989 թվականի, երբ որ այս ժողովուրդը կայացրեց պատմական որոշում վերամիավորման մասին։ Ամիջ այդ և դրանից որոշ ժամանակ հետո ամբողջ մեր ժողովուրդը ուներ մեկ նպատակ։ Դա միացումն էր։ Միացում կարգախոսներ, այսինքն Արցախը պետք է միանար որպես մարս Հայաստանի Հանրապետության մեջ և այդպես էլ Երևանում 33 տարի առաջ։ Հետո ցավոք սրտի Լևոն Տեր-Պետրոսյան կարողացավ շեղել։ Լևոն Տեր-Պետրոսյան միշտ դեմ էր, հրաշյան միշտ դեմ էր։ Իսկ լիբերալները միշտ դեմ էին այդ ազգային վեցին։ Հետո Լևոն Տեր-Պետրոսյան կարողացավ շեղել ընդհանուր մեր վեկտորը զարգացման և ձևավորեց այսպես ասած անկախ Արցախ ձևակերպում։ Ինչը ի վերջո պարակտեց ազգը, պարակտեց, որտեղ մի մարզը դարձրեցին այսպես ասած հոգեբանորեն, հետո էլ ուրեմն որպես քաղաքական նպատակ դարձրեցին ուրեմն սեպարատիզմի փաստորեն հոտ մսեցին այդ ամենի մեջ։ Ցավոք սրտի այն ճանապարհներ ուրեմն թողեցին կիսատ, որովհետև Հայաստանը չճանաչեց Արցախի անկախությունը։ Իսկ օդում մնաց Արցախի վերաբերյալ մեր մտածումները։ Մենք այդպես էլ մինչև վերջ չհասկացանք, մենք ինչ ենք միացում, անկախություն, թե ինչ։ Եվ դա հենց մեր գլխավոր ստրատեգիական սխալն է, որը բերեց այս այսպես ասած տխուր արդյունքների։ Որովհետև եթե Արցախը որպես Հայաստանի մի տարածք շարունակեր մնա իրականը այդպիսին, իսկ ինքը այսօր իրավաբանորեն այդպիսին է, որտեղ մեր սահմանադրության մեջ, ըստ մեր Հայաստանի Հանրապետության սահմանադրության, Արցախը Հայաստանի Հանրության մաս է։ Եվ երբ որ Նիկոլը, Նիկոլականները, Արաբաթը եւ այլ եւ այլ դրանք սկսում են խոսել, չգիտեմ, ինչ որ Ադրբեջանի մասին եւ այլ եւ այլ Արցախը փորձում են անցնել, դրանք խախտում են Հայաստանի Հանրության սահմանադրությունը, խախտում են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, ինչը քրեորեն հետապնդելի արժեք։ Որովհետեւ դեկտեմբերի 1-ի որոշումը, ելեմ ասում, ֆիքսված է Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ։ Ինչ վերաբերում է այսօրվա իրավիճակին, ապա ակնհայտ է, որ Արևմուտքը ուզում է տանել գործը դեպի պատերազմ մեր տարածաշրջանում։ Ինչի՞, որովհետև շատ ձեռնտու է, որպեսզի այս տարածաշրջանում ստեղ սկսվի պատերազմ, և այդ պատերազմը հարվածի Ռուսաստանի, որտեղ Ռուսաստանը երկու ճակատով բնականաբար գիտենք չի կարող այսօր ուրեմն կռիվ տանել, չմտնել պատերազմի մեջ Ռուսաստանը, նույնպես չի կարող, եթե այստեղ սկսվի մտնել, նույնպես չի կարող, մի խոսքով Ռուսաստանը համար ստեղծում է շատ բարդ իրավիճակ, և հենց այդ պատճառով, ոչ թե ասենք այդ պատճառով, այլ հիմնական պատճառը դա է, որպեսզի որ ցանկանում են ստեղծել այդ պատերազմական վիճակը։ Ինչ ենք մենք ուզում տվյալ դեպքում։ Իհարկե մենք պետք է հասկանանք, որ բոլոր դեպքերում պետք է փոսապել նոր պատերազմը, որովհետև ներկայիս իշխանությունները հայկական բանակը թույլացրեցին այն աստիճանին, որ մենք տեսանք ինչ վիճակ է, հա, գիտենք այդ վիճակը, և դաշնակցային հարաբերությունները նույնպես հասցրեցին այն վիճակի, որը որ կարելի ասել մինուսային։ Իսկ երկրի անվտանգությունը բաղկացած երկու բաղադրիչից՝ սեփական հնարավորությունները պաշտպանության անվտանգությունը ապահովելու և ուրեմն քո դաշնակցային հարաբերությունների ամրությունը։ Երկուսն են ներկայիս իշխանությունները ոչինչ չասեցին և դրա համար իհարկե այսօր ստեղծվել է իրավիճակ։ Բայց այստեղ շատ կարևոր հարց կա։ Դա այսպես կոչված միջանցքի հարցն է, որը Ադրբեջանը փորձում է սարքել պատրվակ հարձակման համար, և հասկանալի է, թե Ռուսաստանը սկսի գրել անհաջողություններ, ապա նրանք փորձեն ճեղքել Սյունիքը, և միջանցքի վերաբերյալ շատ պարզ գրված է նոյեմբերի 9-ի, 20 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը, գրված է, որ այն պետք է վերահսկվի Ռուսաստանի հարաբերական կողմից, Ռուսաստանի զինված ուժերի կողմից։ Եվ ամբողջ խնդիրը հետևը, Արևմուտքը չի ուզում որպեսզի որևէ ճանապարհ
եւս որևէ մի ճանապարհ եւ այնպեսի կարեւոր ճանապարհ, որը որ նրանք նախատեսում են ճանապարհը ուրեմն ոչ միայն կապը ստեղծել Նախճեվան եւ Ադրբեջան, Թուրքիա, Նախճեվան, Ադրբեջան, այլ շարունակել այդ կապը դեպի Միջին Ասիա եւ Միջինասիական նավթային պաշարները, գազային նավթային պաշարները, այլ ճանապարհով շրջանցելով Ռուսաստան, իսկ այսօր գիտեք, Արևմուտքը այսօր խիստ կարիք ունի նոր նավթային եւ գազային միջոցների, հնարավորությունների եւ այդ հնարավորությունները այդ ճանապարհով ստեղծել։ Եթե այդ ճանապարհը վերահսկում է Ռուսաստան, ինչպես դա գրված է նոյեմբերի 9-ի համաձայնագրում, հայտարարագրում, ապա բնականաբար Արևմուտքի ամբողջ ուժերի պլանները այստեղ մտնում են փակուղի, եւ մյուս կողմից ուրեմն Ադրբեջանը կամ Թուրքիան չունեն պատրվակ սկսելու ռազմական գործողություն։ Ինչի է Հայաստանի իշխանությունները դրան դիմադրում, նորից եմ ասում, որ Հայաստանի իշխանությունները այստեղ բերված են, կարգված են հերաշշման արդյունքում, ամերիկյան հերաշշման արդյունքում, եւ դրանց նպատակը, որպես սոցիալ-ռուսական, այսպես ասած, արևմտյան իշխանություններ, ամեն ինչ անել են, որպեսզի Ռուսաստանը դուրսգա վերահսկողության։ Եվ այս հաղորդության պայմանագիրը, որի մասին շատ է խոսվում, որ մինչև տարավերջ պետք է կնքվեր, եւ այլ գնացին ամեն ուրեմն արևմտքով խոստացան, հաղորդության պայմանագիրը կարելի է չկնքել։ Ի վերջո Ճապոնիան եւ Ռուսաստանը արդեն գրեթե 80 տարի չեն կնքել հաղորդության պայմանագիրը։ Բայց դրա փոխարեն եւ ունեն կոմունիկացիաներ, եւ ունեն ուրեմն հարաբերություններ, եւ ունեն ուրեմն երկտեսական, դիվանագիտական, ամեն տեսակի ուրեմն կապեր, շփումներ եւ այլն։ Ես ուզում եմ անդրադառնալ այստեղ նաեւ շնորհակալություն պարոն Բաբայան, որ հավելացեցիք եւս մի հատ թեզ, Փարիզ։ Գիտեք, ինչ Փարիզը ինքնուրույն խաղացող չէ։ Փարիզը ընդամենը ամերիկյան մարիոնետկա է, որը որ պարզապես ունի բարի քննիչի, այսպես ասած, դերակատարություն այս գործի մեջ։ Այսինքն Թուրքիան նույն ամերիկայի մարիոնետկեն է, որը խիստ քննիչն է, դաժան քննիչն է, եւ Փարիզը նույն ուրեմն մարիոնետկան է, որը որ բարի քննիչն է։ Տարբերությունը ընդամենը դա է։ Երկուսն էլ կատարում են նույն կենտրոնի քաղաքականությունը իրականացնելը։ Եվ երբ որ Ֆրանսիան որպես համանախագահ որևէ բան չարեց, մաթեմատիկ չխփեց պատերազմի ժամանակ, ցույց տվեցին Փարիզի իրական նպատակը։ Ինչ վերաբերում է Սուրվայս դեպքերի հայտարարություն եւ այլն, նախ ասեմ, որ աշխարհը վաղուց դուրս է եկել այն ժամանակահատվածից, երբ որ հայտարարությունները որևէ նշանակություն ունեն իրական քաղաքականության մեջ։ Այդ հայտարարությունները պատերազմի ժամանակ ընդամենը թուղթ են, որը անգամ այդ թղթի գինը չարժի։ Եվ ձեզ շատ լավ հայտնի հայտարարությունները, որոնք այսօր են հնչում, հա, ռուս-ուկրաինական պատերազմի հետ կապված, որ որևէ արժեք չունեն։ Այն հայտարարությունները, որոնք հնչում էին 100 տարի առաջ, երբ որ Հայաստանի վերաբերյալ ուրեմն սկսել էր ագրեսիան, հա, եւ այստեղ շատ ճիշտ Բանշարմազանով մեջ բերեց Վիլսոնի այդ քարտեզներ եւ այդ եւ այդ։ Այդ քարտեզը, Վիլսոնի քարտեզը, դեպի մասը, այն թուղթ, այս սկի այդ թղթի արժեքը չունի, որի վրա գրված է եւ ուրեմն նկարված է։ Այսինքն պատերազմների ժամանակ ոչ թե հարցերը լուծում են հայտարարությունները, հարցերը լուծում են կոնկրետ տանկերի քանակությամբ, զորքերի, ուրեմն սպառազինության։ Եվ այդ հայտարարության փոխարեն, եթե Ֆրանսիան մի տանկ նվիրի դեր Հայաստանին, դա կլինի 1000 անգամ ավելի արժեքավոր, քան թե անիմաստ եւ ուրեմն կերս հայտարարություն։ Ինչի՞ եմ ասում կերս հայտարարություն, որտեղ հայտարարությունը ընդունվել է Մակրոնի քաղաքական ուժի նախաձեռնությամբ եւ քվեարկությամբ, իդեպ։ Միաժամանակ նույն Մակրոնի կառավարությունը անմիջապես հայտարարություն ցեդո հայտարարում է, հայտարարությունը չի արտացոլում Ֆրանսիայի կառավարության քաղաքական դիցը։ Այսինքն հայերին խափում են, հայերին կոնֆետ են ցույց տալիս, այսպես փայլում թղթով, եւ ասում են, տեսեք հայեր, մենք ինչքան լավ ենք, մենք ուզում ենք ձեզ այս կոնֆետը տալ։ Իրականում դա դատարկ թուղթ է, մեջը կոնֆետ չկա։ Ինչի է արվում, արվում է նրա համար, որ երբ որ Մակրոնը երկրները ունենում է բերեք հրաժարվել Ռուսաստանից, եւ Ռուսաստանն է մեղավոր, որ հայ-ադրբեջանական իրավիճակում ուրեմն հայերը կործանվում են, եւ այդ ուրեմն այդ կերծ մտքերը, որպեսզի հայերը շատ ավելի հաճույքով կուլտան եւ հասկանան, որ ինչ լավ է Մակրոնն է ասում, որ մեզ շատ է սիրում, Ֆրանսիան է սիրում, հայտարարությունները անում է բերել։ Դրա համար եմ ասում, այդ կերծ օրակարգը, ֆրանսիական օրակարգը, բացի դրանից, Ֆրանսիան իզի չեք մոռացել, հայ գետ ընկերներ, Եվրամիության անդամ,
եւ առաջարկար երկիր։ Ինչ է ուզում Եվրամիությունը մեզանից, Ստամբուլյան կոնվենցիա, ընդամենը երկու օր առաջ ասվեց։